Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ձեր դատական նիստերին եք լինում, տեսնում ենք, որ այս դատական պրոցեսները չեն ավարտվում, համատեքստը քաղաքական է, թե ոչ, որովհետև իշխանությունները պնդում են, որ ամենևին քաղաքական համատեքստ չկա և իրավական պրոցեսներ են Նոր Հայաստանում։ Իրավական պրոցես կարող է լինել միայն այն դեպքում, եթե որևէ մեկը հանցանք է գործել և իր հանցանքի համար ներկայացվում է պատասխանատվության։ Իսկ կոնկրետ այս դատական նիստի ընթացքում այստեղ հանցագործություն կատարած մարդ գոյություն չունի, բայց այստեղ բոլորը մարդիկ են, բոլոր 17 արդարները, 18 արդարները, նրանք մարդիկ են, որոնք ներգրաված են եղել քաղաքական պրոցեսներում։ Իսկ այս պրոցեսի գլխավոր դերակատարը, մեր սիրելի Բագրատ Սրբազանը, նա ոչ միայն ներգրաված է եղել, այլ նա նախաձեռնել է մի համաժողովրդական, թերևս այս իշխանության պաշտոնավարման շրջանում ամենամեծ ընդդիմադիր շարժումը, սրբազան պայքարը, որը կարող էր բերել նաև Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու։ Եվ նրա նկատմամբ այս ապօրինի արշավը քաղաքականից բացի ուրիշ բացարձակ որևէ իմաստ և ենթատեքստ չունի։ Ես շատ մեծ ուշադրությամբ եմ լսել իրավապահ մարմինների տված մեկնաբանությունները, նրանց ներկայացրած նյութերը և նաև որպես իրավաբան պնդում եմ, որ Բագրատ Սրբազանի և մյուս 17 արդարների գործողությունների մեջ հանցանքի տարրեր առհասարակ գոյություն չունեն։ Նրանց գործողություններում կա միայն հայրենասիրության, ազգասիրության տարրեր, ինչի համար էլ կարծում եմ, որ նրանք հիմա պատժվում են և պատասխանատվության են ենթարկվում։ Պարոն Ղազարյան, ասացիք, որ ուշադրությամբ եք լսում իրավապահների մեկնաբանությունները, այս ընթացքում պակաս չկար նաև բարձրաստիճան ներկայացուցիչների, պաշտոնյաների մեկնաբանությունների հանրային հեռուստաընկերության եթերում, հանրության այսպես գրպանից սնվող հեռուստաընկերության եթերում տեսանք, թե ինչ մեկնաբանություններ եղան, որոնց ի դեպ արձագանքեցին պաշտպանական խմբի անդամները։ Ես նկատի ունեմ աղճատման մասին արձանագրությունների, գաղտնալցված ինֆորմացիայի միտումը ո՞րն է։ Միտումը ակնհայտ է, նրանք քաղաքական պրոցեսների վրա ազդեցություն, այսինքն կա հանրության մեջ մեծ հեղինակություն վայելող քաղաքական գործիչ, իր թիմակիցները և ընդամենը լիկվիդացվում է ապօրինի եղանակով։ Քննչական կոմիտեի ղեկավար, օրինակ, Ազգային ժողովում վերջերս ասում է, որ ինքը գործադիր իշխանության մարմինների հայտարարություններին չի արձագանքում։ Երևի ինքը տեղյակ չի եղել, որ ինքը գործադիր իշխանության ներկայացուցիչներից մեկի պաշտպանության նախարարի հետ վերջերս այցելություն է կատարել առաջնագիծ։ Երևի գնացել է գլխի չի եկել, որ իր հետինը պաշտպանության նախարարն էր, երևի մտածել է լեգենդար զորավար, չգիտեմ, Վարդան Մամիկոնյանն է։ Այսինքն Պապիկյանի հետ է եղել, գործադիր իշխանության, որին ասենք ինքը մեղադրանք առաջադրելու եթե ինքը նրանց հետ աշխատանքային հարաբերությունների մեջ է, մնացած պատմությունները որ պատմա ինչի մասին է։ Դա, պարոն Ղազարյան, հանգուցալուծումը ինչպես եք տեսնում։ Այս անընդհատ այսպես ոնց որ խոսել, պարբերաբար նամակներ ուղղել իմպիչմենտի գործընթացի համար, արդյունավետությունը երբ կերևա, արդյունքը երբ կլինի, ձեր ուզած արդյունքը նկատի ունեմ, որ ձեր պահանջը իրականություն դառնա, այս իշխանությունները չներկայացնեն Հայաստանի Հանրապետություն։ Դե իմպիչմենտը դա իմ ընկալումներով, իմ պատկերացումներով միակ սահմանադրական օրինական ճանապարհն է Նիկոլ Փաշինյան իշխանությունից հեռացնելու։ Ցավոք սրտի ես չեմ տեսնում անգամ այդ գործընթացի նախաձեռնություն ցուցաբերած 34 պատգամավորների գործողություններում ակտիվություն, շահագրգիռ մասնակցություն իրենց նախաձեռնությունը առաջ մղելու համար։ Ազգային ժողովում մեր անցած շաբաթը ավարտվել բյուջետային քննարկումները մշտական հանձնաժողովներում։ Բյուջեի նախագիծը դա առիթն է վարչապետին անվստահություն հայտնելու համար։ Եվ մի բառ այդ մասին որևէ մեկը չի խոսում։ Իսկ ո՞րն է այս խնդրի լուծումը։ Խնդրի լուծումը Նիկոլ Փաշինյան իշխանությունից հեռացնելն է։ Մենք մեր ժողովուրդը պիտի ընկալի մի պարզ ճշմարտություն, որ սա հայկական իշխանություն չի, սա թրքական իշխանություն է։ Մեր ժողովուրդը այլևս հայտնվել է թուրքերի տիրապետության ներքո։ Իսկ երբ որ հայտնվում ենք թուրքերի տիրապետության ներքո, թուրքերը մեզ կոտորեն, կոչնչացնեն, ոնց որ միշտ արել են եւ հիմա էլ անում են։ Ավելի լավ թուրք, քան որ այս գործը հիմա կաներ թուրք, եւ հիմա էլ անում են։ Ավելի լավ թուրք, քան որ այս գործը հիմա կաներ թուրքերի համար, թուրք, քան որ այս գործը հիմա կաներ թուրքերի համար, քան Նիկոլ Փաշինյանն է, ոչ միայն ես չեմ պատկերացնում, այլև Իլհամ Ալիևը չի պատկերացնում, որ պատկերացնել ուրիշին կնշանակի։ Այսինքն նախաձեռնեցին, այսպես ասած, նախաձեռնելու համար, պարոն Ղազարյան, քանի որ նշում եք, որ ակտիվ գործողություններ չեք տեսնում 34 պատգամավորների կողմից։ Դե նախաձեռնությունը ինչի համար է, որպեսզի դա իրականություն դառնա, չէ՞, որպեսզի իրականություն դառնա, պիտի ջանք գործադրեն։ Ես առայժմ չեմ տեսնում այդ ջանքը, որ որևէ մեկը շահագրգիռ կերպով իր նախաձեռնությունը չեն միացել, որովհետև միացել են։ Բայց դե ինչ ջանքեր են գործադրում իրենց նախաձեռնությունը առաջ մղելու համար, ես այդ ջանքը ստորագրած 34 պատգամավորներից ոչ մեկի գործողությունների մեջ չեմ տեսնում։ Օրինակ ասենք, ես ինքս անձամբ գնում եմ ազգային ժողով, ՔՊ-ի պատգամավորների հետ հանդիպեմ։ Իրանցից ոչ մեկի մեջ չի գալի։ Առանձին էլ չեն գնում։ Պարոն Ղազարյան, լավ, վերջում խաղաղության մասին խոսենք, որովհետև մեզ ավետեցին, որ խաղաղությունը ղազախական, ռուսական ցորենի տեսքով գալիս է Հայաստան, կարծեք ռուսական ցորենի տեսքով արդեն հասել էլ է։ Դուք զգացել եք։ Էդի կուտ է, ասենք հավերին որ կերակրում են, չէ՞, կուտ ու տալու արտահայտությունը ինչու՞մ է, որ ինչ որ հենց հացատես, հացահատի, գարի ցանում ես, հավերը հավաքվում են, ինչի համար, որ հեշտ բռնես, մորթես։ Այդ կուտը դրա մասին է ընդամենը, որովհետև ինչքան ես գիտեմ, մենք մինչև հիմա էլ ենք հաց կերել, ու այդ հացը, հացահատիկը եկել է Արցախից, շատ քիչ մասը արտադրվել է Հայաստանում, մյուս մասը Ռուսաստանից։ Այսինքն Գևորգ Պապոյանը չի հացի գյուտի հայտնագործության հեղինակը։ Ասում են ինքնարժեք ավելի ցածր է այս։ Բայց չի ասում, որ դե ասում է ես տենց հաշվարկ չունեմ, ոչ, ասենք եթե մի ժամանակ ցորենը գալիս է Ռուսաստանից, Վրաստանի տարածքով Հայաստան, հիմա ինչ որ Ադրբեջան էլ է ավելացել այդ մարշրուտի մեջ, թե ինչի չգիտեմ։ Երբ որ ասենք առանց Ադրբեջանի էլ մինչև հիմա Վրաստանի տարածքով գալիս էր։ Հիմա Ադրբեջանը ավելացել է, իրա բարի կամքի դրսևորումը կարար չավելանար եւ բարի կամքը չդրսևորեր։ Եւ Հայաստանն է ԵԱՏՄ-ի անդամ, եւ Ռուսաստանը, եւ Ղազախստանը։ Հիմա մեր միասնական տնտեսական մաքսային տարածքում ապրանքի շրջանառության համար մենք Ադրբեջանի կարիքը որտե ունենք, չգիտեմ Գևորգ Պապոյանը եւ Նիկոլ Փաշինյանը ինչով են դա բացատրում։ Դա ընդհանրապես ընդամենը քաղաքական իմաստ ունի, ցույց տալու Ադրբեջանի բարեսիրտ վերաբերմունք Հայաստանի նկատմամբ, ինչի համար իրանք Մեղրին հանձնել են Ադրբեջանին, որովհետև այն ինչ որ տեղի ունեցել, դա օգոստոսի 7-ով, դա Մեղրին Ադրբեջանին հանձնելու ծրագիր է։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց այսօր, որ Հովհաննավանքում երիտասարդի բերանը փակելով դուրս հանելը դա իր իսկ անվտանգության համար էր արվել։ Երիտասարդի բերանը փակելով եկեղեցուց հանել է Նիկոլ Փաշինյանի անվտանգության աշխատակիցը։ Նիկոլ Փաշինյանի անվտանգության աշխատակիցների խնդիրը ոչ թե քաղաքացիների անվտանգությունը ապահովելն է, այլ Նիկոլ Փաշինյանի։ Եվ եթե անհանգստություն կար անվտանգության հետ կապված, պետք է այդ աշխատակիցը Նիկոլ Փաշինյանի բերանը փակեր եւ եկեղեցուց դուրս հաներ։ Բայց այնտեղ սխալ գործողություն է տեղի ունեցել, որովհետև իրականում նպատակը այդ չի եղել, իրականում նպատակ եղել է քաղաքացուն լռեցնելը, հավատավոր քաղաքացուն, որը գնացել էր ի տարբերություն հանրահավաքի մասնակիցների, գնացել էր Հովհաննավանք պատարագի, բայց պարզվում է, որ այնտեղ պատարագիչ քահանա չկա եւ կա հանրահավաք եկեղեցու տարածքում, ինչը օրենքով արգելված է։